կդառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարի Ղազարյան, մենք արդեն անցնում ենք աշնան, ամեն տարի այսպես մեզ խոստանում են քաղաքական ուժերը թեժ աշուն, բայց մենք չենք տեսել այդ թեժ աշունը, բայց կարծես այս տարի այդուհանդերձ դա սպասվում է։ Նշում են ընդդիմադիր գործիչները, որ ժամանակն է ոչ թե խոսելու, այլ փողոց դուրս գալու, որպեսզի այս իշխանությունը ի վերջո հասկանա, որ չի վայելում ժողովրդի այն վստահությունը, որով 2018-ին եկան իշխանության։ Դուք հայտնի է, որ մշտապես բարձրաձայնել եք այս իշխանության, այսպես ասենք, ոչ հայանպաստ գործունեության մասին եւ մշտապես նշել եք, որ ժամանակն է, որպեսզի քաղաքական ընդդիմադիր ուժերը միավորվեն եւ այս իշխանությանը ճանապարհեն։ Դուք ինչ սպասելիքներ ունեք այս աշունից եւ որ ուժերի համախմբումն եք դուք առաջիկայում տեսնում եւ եթե նորից անդրադառնանք այս իշխանության բացթողումների, ինչ բացթողումներ կան, որոնք թույլ է տվել իշխանությունը եւ որոնք այսպես կարելի է մատնանշել եւ ժողովրդին ցույց տալ, որ իրենք իսկապես ձախողել են երկրի կառավարումը։ Խնդրեմ։ Նախ առաջին թեժ աշուն։ Ինչ է նշանակում թեժ աշուն։ 2 տարի այս իշխանությունը չի արել ոչինչ բացի խոսալուց։ 2 տարի այս իշխանությունը փորձել է անընդհատ հիշեցնել անցյալներին։ Այս իշխանությունը ամբողջովին ձախողել է երկրի կառավարումը։ Հասարակ մի բան, նախ այս իշխանությունը այդքան էլ լեգիտիմ չի, ինչքան իրան լեգիտիմացնում են։ Վերադառնանք 2018 թվական եւ հիշենք, որ ընտրություններին դեկտեմբեր ամսին ժողովրդի 47%-ն է եկել ընտրատեղամասը։ Եվ այդ 47%-ի միայն 70%-ն է իրանց ձայն տվել։ Եվ բացի այդ այս իշխանությունը ընտրակաշառքի նորագույն ձև է մտցրել մեր իրականության մեջ 13 միլիարդ, դուք պատկերացնում եք, 13 միլիարդ բաց ընտրակաշառք։ Ինչի մասին է խոսքը, փոքր այսպես։ Այդ խոսքը գնում է նրա մասին, որ գոռում էին, որ այս կամերաները, որ դրված են, դրա փողը գնում է Սաշիկին, Հարութուն Զիմզիմովի պատմությունը հիշում եք, կամերաների փակելը։ Եվ փաստորեն դուրս եկավ, որ Սաշիկը ոչ մի կապ չունի այդ կամերաների հետ, որ այդ փողը պետք է գնար պետական բյուջե, օրինապահ քաղաքացիները մուծել էին, մարդիկ, որոնք պարզապես թքած ունեին, եւ շատերը լսելով, որ դա Սաշիկին է գնում չէին, մուծում, իրանք այդ ընտրակաշառքի միջոցով 13 միլիարդ, դուք պատկերացնում եք գումարը, այդ միլիոն հատ 13,000 է, 100,000 130,000 եւ այդպես որ շարունակենք եւ եթե անենք այն փաստը, որ իրանք այդ մարդկանց ընտրակաշառքով բերել են, որ իրանց ձայն տան, փաստորեն դուրս է գալիս, որ 10%-ն էլ անեք։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ։ Ընտրակաշառք, որը Հայաստանի պատմության մեջ այդպիսի բաց չի եղել։ Որն է լեգիտիմ, որն է օրինական ընտրություններ, որն է իրանք պետքա դրա համար պատասխան տան, չէ։ Դե լավ, դա թողնենք, դա հետագայի հարց է։ Հիմա վերադառնանք աշնանը։ Ժողովուրդը ինքը պետքա հասկանա, որ ինքը գտնվում է անդունդի եզրին։ Հասկանում եք։ Ժողովուրդը պետք է հասկանա, որ Հայաստանը հայ ժողովուրդը չունի ապագա։ Հայաստանը կործանվում է։ Այսօր պատկերացրեք, եթե հանկարծ սրանք սահմանները բացեն, ժողովուրդը այն աստիճանի հիասթափված է, որ 50%-ը գնալու է։ Փախնելու է այս երկրից։ Սրանք սպանել են, երեք են, որ կոչում է հավատ, հույս եւ սեր։
Սրանք սպանեցին ժողովրդի մեջ սերը։ Սրանք սպանեցին ժողովրդի մեջ հավատը։ Արդեն սպանելու վերջնական կետին են հասել հույսը։ Եվ այս պարագայում, որպեսզի երկիրը փրկվի, բոլոր քաղաքական ուժերը իրանց ամբիցիաները պետքա դնեն մի կողմ եւ դուրս գան երկիրը փրկելու։ Պետքա լինի ազգային օրակարգ, ազգային գաղափարախոսություն երկիրը փրկել այս ազգադավ իշխանությունից, այս Լևոնա-Նիկոլական ոհմակից Սուտինյոր Սորոսի կամակատարներից երկիրը պետքա փրկել։ Պետքա փրկել հայկական պետականությունը։ Սրանք ոչնչացնում են երկիրը։ Տնտեսական մահաբեր վիճակ, տնտեսության մեջ մահաբեր վիճակ, ժողովրդի անտանելի ծանր իրավիճակ, չունեն ոչ մի նորմալ քաղաքականություն, տնտեսական անգամ քաղաքականություն, չունեն դաժե արտաքին քաղաքականություն որևէ։ Բոլոր երկրների մեջ մենք դառել ենք իսգոյ։ Օրերս երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը թե տնտեսական, այսպես ասենք, ոլորտին եւ թե արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության գործունեության հետ կապված այս իշխանության անդրադարձել է։ Վստահ եմ հետևել եք հարցազրույցներին թե ռուսական, այսպես հերթանկարության դված թե հայկական կողմի։ Ինչ է կառաջացրել ձեզ համար այդ հարցազրույցը։ Ինձ համար նախ առաջինը ես շատ հպարտ եմ, որ ունեցել եմ այդպիսի նախագահ։ Իսկապես կարելի է հպարտանալ։ Շատ տալերանտ ռուսական RBK-ին տված հարցազրույցում նա այնքան տոլերանտ, այնքան գեղեցիկ, այնքան տղամարդավարի պահեց իրեն, որ իսկապես, հասկանում եք, որ իսկապես կարելի է հպարտանալ։ Նա պետական գործիչ է, նա քաղաքական գործիչ չի, նա պետական գործիչ է, պետականություն կառուցող Ռոբերտ Քոչարյանը, նա ապացուցեց, որ ինքը պետականություն կառուցող գործիչ է։ Ռոբերտ Քոչարյանը ցույց տվեց այն բոլոր սխալները, թե իրանից առաջ ղեկավարողներին եւ թե հիմիկվա։ Ռոբերտ Քոչարյանի դա հասկանում եք, սրանք եթե մարդկային գոնե մի քիչ ուղեղ ունենային, կհասկանային ինչա ասում այդ մարդը եւ կօգտվեին։ Ինչու չեն լսում։ Ասում են, որ այս իշխանությունը խնդիր ունի լսելու։ Դա կարծես կոմպլեքս է դարձել նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանն էր ասում։ Ես ձեզ մի բան կարող եմ ասել։ Դուք պատկերացեք մի մարդ, որը կյանքում եղել է ոչինչ։ Նա չի ունեցել ընկերություն, նա չի հասկացել ինչա։ Մարդ, որը ունեցել է ծախողի, դավաճանողի, հասկանում եք, հոգեբանություն։ Այդ մարդուց սпасել ինչ-որ մեկին լսել, մարդը, որ իրան մանիակալնի դրել է ես իմ ունտեղ, դա հոգեկան հիվանդություն է, չլսել, չընդունել, հասկանում եք, դա հոգեբանական ծանր վիճակ է սրանց, պետք է միած սրանց ստուգել, սրանք արդյոք ինչ-որ գրագիտություն ունեն, սրանք ինչ-որ բանից գաղափար ունեն, սրանք չեն կարա լսեն, որովհետև սրանք ատում են ուժեղներին, որովհետև սրանք ատում են այն մարդկանց, որոնք իրանց նման չեն, սրանք ատում են, ատելություն, սրանք չունեն իրանց մեջ զգացմունք, ես մեկ կասկածում եմ, սրանք իրանց ընտանիքներին սիրում են, սրանք կան մեկը, որին սիրում են,